Հարգելի հայրենակից, ես հիմա գտնվում եմ Աբովյանում, Աբովյան քրակատարողական հիմնարկի հարակից տարածքում եմ։ Արդեն երևի 40 րոպե ինձ թույլ չեն տալիս, որպեսզի ես կարողանամ իրավաբանական օգնություն տրամադրել Լիլիթ Աղեկյանին։ Պարզվեց, որ այստեղ քննիչ է ինչ-որ աշխատում Լիլիթ Աղեկյանի հետ, նոր քրեական մեղադրանքի ներքո, այսինքն նոր քրեական մեղադրանք են ցանկանում առաջադրել Լիլիթին, եւ նորից ինչ որ պաշտպան են ներգրավել, ով է, ինչ է, պարզ չէ, Լիլիթը պարզ է, ոչ մի հանրային պաշտպանի չի ճանաչում։ Ասեցին ինքը պաշտպան ունի եւ ձեր կարիքը չունի։ Հետեւաբար հասկանալի է, որ խնդիր ունեն, եթե մարդիկ ուզում են իրոք ինչ որ մի հանցագործություն բացահայտեն, ապա պաշտպան ունենալու իրավունքը դա սուրբ իրավունք է եւ այդ իրավունքը պետք է տրամադրվեր Լիլիթ Աղեկյանին, մինչդեռ այդ իրավունքը չեն տրամադրում։ Եվ այստեղ փաստորեն էլի ինչ որ գործեր պետք է կարեն, գրեն եւ այլն եւ այլն։ Հասկացան, որ այն խուժանությունը, որ գրել էին, կարել էին, այն փնթի, չգիտեմ ինչ տեսակի դերձակով, որ այդ գործը կարել էին, այդ գործը շուտով կփչվի, դա հասկացել են։ Հիմա անցել են մեկ այլ գործի, հավանաբար նույն ձեռագրով, նույն կեղտոտ ձեռագրով, նույն կեղտոտ ձեռներով եւ մատներով ինչ որ բան են փորձում կարել։ Սա է, ուղղակի ձեզ տեղեկացրեցի եւ իմ փաստաբան գործընկերներին եմ դիմում, որպեսզի նաեւ իրենք ինձ օգնության հասնեն, որովհետեւ սա արդեն համակարգային խնդիր է, հենց այնպես խնդիր չէ։ Հետևաբար, եթե ինձ այսօր չեն թողում, որ ես իրավաբանական օգնություն ցուցաբերեմ իմ պաշտպանյալին, հետևաբար սա արդեն կարող է կրել նաև զանգվածային բնույթ, ում ցանկանան բերեն, ինչ ուզենան կարեն, ինչպես ուզենան խոշտանգեն եւ մնան գոնե առնվազն ինչ որ մի շրջանում անպատիժ, որը այս պահին տեղի է ունենում։ Դուք տեսաք, 2 օր շարունակ Լիլիթին կտանքների էին արժանացրել, կտանքներին չեն արժանացնում, ենթարկում են, ենթարկել եւ հələ դեռ որևիցե մեկը պատասխանատվության չի կանչվել, իսկ քննչական կոմիտեի ինչ որ նախագահ Արտուր Պողոսյանն էլ ուղղակի կեղծիք էր հայտ տարածում ազգային ժողովի ամբիոնից, բացի կեղծիքից փորձում էր իրավագիտության դասեր տալ կամ էլի նորից կեղծել կամ չգիտեմ այդ ոնց մեկնաբանեմ, որ Լիլիթին մեղսագրվող արարքները նա մեկնաբանում էր որպես ծանր հանցագործություններ, իսկ մինչդեռ Լիլիթը, իրավաբանները շատ լավ կհասկանան, մեղադրվում է 297 հոդվածի առաջին մասով, այդ կեղծ մեղադրանքը, եւ 489 հոդվածի երկրորդ մասով, որտեղ շատ մեղմ պատժամիջոցներ են, առավելագույնը 2 տարի ազատազրկում է նախատեսում, այսինքն հասկացողը կհասկանա, որ ազգային ժողովի ամբիոնից մեզ ուզում էին ապացուցել, չգիտեմ, իրավաբաններին էր ուզում այդ տղան ապացուցի, թե ում էր ուզում ապացուցել, որ այդ հանցակազմները ծանր հանցագործություններ են։ Այսքանը։